Octombrie 14-ի թարմ նորություններով եթերում հայլուրն է ողջույն սիրելի հայրենակիցներ եւ այսպես Ադրբեջանը առաջի կաշապատների ընթացքում կարող է ներխուժել Հայաստան, ասել է Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը ամերիկացի կոնգրեսականների մի խմբի հետ հանդիպման ժամանակ։ Տեղեկությունը հրապարակել է եվրոպական պոլիտիկո թերթը, հղումանելով իր անանուն աղբյուրներին, շեշտելով թե պետ դեպարտամենտը վերահսկում է իրադարձությունների այդպիսի զարգացման հնարավորությունը։ Այս հոդվածի վերաբերյալ ամերիկայի ձայնին տված պարզաբանման մեջ Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտը ըստ էության չի հերքել ներխուժման տեղեկությունները։ Պետքարտուղարությունը ընդգծել է, որ Միացյալ Նահանգները շարունակում է համագործակցել Ադրբեջանի եւ Հայաստանի առաջնորդների հետ ամենաբարձր մակարդակներում, ձգտելով արժանապատիվ եւ տևական խաղաղության հիմնված բոլորի իրավունքները հարգելու վրա։ Ուժի կիրառումը անընդունելի է, ուղիղ երկխոսությունը կարևոր նշանակություն ունի այս երկարատև հակամարտության կարգավորման համար, նշված է պետքարտուղարության արձագանքի տեքստում։ Կարևոր է, որ Ադրբեջանը եւ Հայաստանը հավատարիմ մնան համաձայնեցված օրակարգին։ Երևանում ու Բաքվում հանդիպումների արդյունքները այսպես է ամփոփել Եվրոպական Միության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը X-ի իր միկրոբլոգում։ Կլարը հույս է հայտնել, որ Հայաստանի եւ Ադրբեջանի փոխգործակցությունը կհաստատվի Բրյուսելում կայանալիք հանդիպման ժամանակ։ Բաքուն դատապարտել է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի Լեռնային Ղարաբաղում մարդասիրական վիճակի մասին զեկույցը։ ԵԽԽՎ-ն շարունակում է անհիմն խոսակցությունների եւ մեր տարածաշրջանի որոշ երկրների նենք քաղաքականության վրա հիմնված մոտեցում ցուցաբերել՝ ուղղված Ադրբեջանի նսեմացնելուն, նշված է Ադրբեջանի արտգործնախարարության հաղորդագրությունում։ Ադրբեջանցիներին հատկապես զայրացրել է բանաձևում Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների մասին ձևակերպումը։ ԵԽԽՎ-ն պաշտպանելով էթնիկ հայերի իրավունքները գոյություն ունեցող սպառնալիքներից անտեսում է Հայաստանից վտարված ադրբեջանցիների իրավունքների վերականգնման եւ արժանապատիվ վերադարձի կոչերը։ ԵԽԽՎ-ն պետք է դադարեցնի Ադրբեջանի դեմ ուղղված անհիմն եւ կանխակալ քայլերը, որոնք խաթարում են Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության ջանքերի հեռանկարները, կարդում ենք հայտարարության տեքստում։ Կոպտորեն խախտելով միջազգային իրավունքը, Ադրբեջանը շինծուքրեական գործերով կամայական դատավարություն է իրականացնում անմեղ մարդու նկատմամբ։ Բաքվում Արցախցի Վագիվ Խաչատրյանի դատավարության մասին X-ի իր միկրոբլոգում այսպիսի գրառում է արել Արցախի օմբուդսմեն Գեղամ Ստեփանյանը։ Նա միջազգային հանրությանը կոչ է արել ապահովել Հակարի Ապորինի անցագետից առևանգված Արցախցու անհապաղ եւ անվտանգ վերադարձը Հայաստան։ Ինչպես գիտեք, 3 Բաքվի ռազմական դատարանում տեղի ունեցել առևանգված Վագիվ Խաչատրյանի գործով առաջին դատական նիստը։ Ադրբեջանը նրան մեղադրում է 90-ականներին ցեղասպանություն եւ մարդկանց բռնի տեղահանում կազմակերպելու համար։ Իսրայելա-Պաղեստինյան պատերազմի մասին Գազայի հատված վերջին 6 օրվա ընթացքում ոչ մի կաթիլ ջուր չի մատակարարվել։ Պաշարները սպառվում են, հայտարարել է ՄԱԿ գլխավոր քարտուղարի խոսնակը։ ՄԱԿ-ի տեղեկություններով Գազայի հատվածում ավելի քան 423,000 մարդ արդեն լքել է տունը։ Իսրայելի պաշտպանության բանակը կեսգիշերին տեղեկացրել է, որ 24 ժամվա ընթացքում պետք է տեղափոխվի հարավային Գազա բնակչությունը Գազայի հյուսիսից, որովհետև 1 շաբաթ շարունակված ավիահարվածներից հետո նախապատրաստվում է ցամաքային ներխուժում։ Արդեն քննարկվում է հնարավոր օկուպացիայի հարցը։ Մոսկվան դեմ է Իսրայելի կողմից Գազայի հատվածի օկուպացմանը ցամաքային գործողության դեպքում, հայտարարել է Ռուսաստանի փոխարտգործնախարար Միխայել Բոգդանովը։ Հարցին, ինչպես է Ռուսաստանը պատկերացնում իրավիճակի զարգացումը այն պարագայում, երբ Իսրայելը ցամաքային գործողություն է իրականացնում Գազայում, որը կարող է ավարտվել օկուպացիայով, Բոգդանովը պատասխանել է. Կարգավորումը պետք է տեղի ունենա այն պայմանով, որ Իսրայելը դուրս գա արաբական օկուպացված տարածքներից մեջբերման ավարտին։ Իսրայելա-Պաղեստինյան բախման գոտում բնակվող մեր հայրենակիցների մասին Իսրայելում Պաղեստինյան գրակից 1 շաբաթե չեն կարողանում փախչել հայերը։ Այդ երկրում Հայաստանի դեսպանատունը նախ հաղորդել էր, հորդորել էր դիմեր իրենց գրանցումների համար, հետո հայտարարել, թե առանձին օթանավ չեն տրամադրելու։ Հայերը կարող են կանոնավոր չվերթներով լքել Աշկելոնը եւ Երուսաղեմը։ Հայլուրին մեր հայրենակիցները պատմել են, որ օթանավերը ծանրաբեռնված են, տոմսերը թանկ։ Ամբողջ հրափակված ու սենց լարված միջակ դժվար է դա, ու ինչքան երկարում է, այնքան ավելի դժվարանում է։ Առաջին հնարավորության դեպքում Աշկելոնում բնակվող այս կինը երկու որդիների ու ամուսնու հետ կվերադառնա Հայաստան։ 3 Իսրայելում Հայաստանի դեսպանատունը հայտարարել էր, թե Հայաստան վերադառնալ ցանկացող քաղաքացիները պետք է դեսպանատան էլեկտրոնային հասցեին ուղարկեն իրենց անձնագրի պատճենները։ Ըստ հայտարարության, դեսպանատան ջանքերով հայերը օթանավով վերադառնալու են հայրենիք։ Ասում են, որ հավաքագրում են կատարում հայերի։ Այսօր Իսրայելում Հայաստանի դեսպանատունը նոր հայտարարություն է տարածել,
Այս անգամ անուղակի հասկացնելով, որ այս պահին առանձին օդանավ չի տրամադրվելու։ Ըստ հայտարարության, օդանավակայանները շարունակում են բնականոն աշխատել։ Չարթերային թռիչքների կարիք այս պահին չկա։ Օրեր առաջ Ադրբեջանն ու Ուկրաինան, նաև եվրոպական մի շարք երկրներ առանձին օդանավեր են տրամադրել իրենց քաղաքացիներին անվտանգ տարհանելու համար։ Ինչու է հայ համայնքը կատարյալ անուշադրության մեջ, հարցնում է մեր հայրենակիցը, այն դեպքում, երբ հազարավոր հայեր են դիմել դեսպանատուն Հայաստան վերադառնալու համար։ Այս կինն ասում է, հիմա տոմսեր գրեթե չկան, որ սեփական նախաձեռնությամբ կան, եղածի արժեքն էլ շատ թանկ է։ Գիտեմ մարդկանց, որ արդեն դուրս են եկել ինչ-որ իրանց ուժերով, այսպես ասած, հա ուրիշ երկիր, թեկուզ կողմ Վրաստանման, այնտեղից որ կան, բայց հիմա այնպես պահա, որ թռիչքներ չկան, ինչ էլ կա, քիչ է, տոմսեր չկա։ Մեկ շաբաթ է իր 9 և 6 տարեկան որդիները այս տեսարանի ականատեսն են։ Կամ պատուհաններից տեսնում ենք, ոնց է աշխատում մեր հակաօդային պաշտպանությունը, նույնիսկ այս շենքը, ոնց որ երկու կորպուսից է, մեր մի կորպուսի մեջ ասկովը կա ընկել։ Երբ օդային տագնապի ձայնը լսում են, այստեղ են պատսպարվում։ Այստեղ տնից դուրս են գալի, սա մեր ապաստարանն է։ Ամուսինս դե դուրս է գալի, մեկ-մեկ գնում է ինչ-որ ուտելիք բան առնում, տենց տեսնում է սա փողոցները թափած։ Ծանր մեծ կտորներ են ընկնում, թափվում են։ Անձրևի պես ոնց որ սենց թափեն։ Երուսաղեմում բնակվող հայերը մտավախություն ունեն, որ եթե իրենց քաղաքում ապրող արաբները կռվի մեջ մտնեն, անձրևի պես արկեր են թափվելու նաև իրենց վրա։ Եթե արևելյան Երուսաղեմ արաբություն, եթե շնչբզի քաշալերված այդ ցենք Ղազայի հաղթանակից կամ Համասի հաղթանակից, այդ շնչբզում եթե բադահի, բնական է, որ ամիջական վտանգվի նաև մեր քաղաքը։ Երուսաղեմում հիմա հանգիստ է։ Երևս կարծեմ, թե այդքան մտավախություն չէ, այսինքն այնպիսի չէ, որ մարդիկ իրենց պայուսակները ջամբրուկները հավաքեն է բաշ, չէ։ Երուսաղեմի հայկական եկեղեցում ծառայող հայր Էմանուելի խոսքով Սուրբ քաղաքը չի ռմբակոծվում, քանի որ այնտեղ քրիստոնեական կոթողների կողքին նաև մահմեդական, արաբական սրբավայրեր կան։ Երրորդ սրբավայրն է մահմեդականների համար Մեկայի եւ Մեդինայից հետո։ Դրա համար դա անպատվություն կլինի արաբների համար Երուսաղեմին ռմբակոծելը։ Բայց տագնապի ազդանշան նաև Երուսաղեմում է հնչում ժամանակ առ ժամանակ, երբ հրթիռակոծվում են հարևան քաղաքները։ Իմ հրեա ընկերների կարծիքը այդ է, որ այս ամբողջ արհավիրքը Իսրայելի վարչապետ Բենյամին Նատանյահուի ոչ հեռատես, ծայրահեղ իշխանության ոչ ճիշտ որոշումների հետևանք։ Հայր Էմանուելի խոսքով հայ հոգևոր դասը մնալու է Երուսաղեմում այնքան ժամանակ, քանի դեռ այնտեղ հայկական սրբավայրեր կան։ Իրենք աղոթում են խաղաղության համար։ Գայանե Մովսեսյան, Հենրիկ Համազասպյան, Հայլուր։ Թուրքիան ակտիվ սկսել է պայքարել Վոմայի դեմ։ Հայկական ռազմահայրենասիրական այս կազմակերպության մասնակիցներին ահաբեկիչներ է անվանել Թուրքիայի Մեջլիսի ինդիմադիր պատգամավորներից մեկը ու վստահեցրել, թե Վոման օգնում է հայերին նախապատրաստվել Ադրբեջանի ու Թուրքիայի դեմ պատերազմի։ Թուրքիան արդեն պաշտոնական մակարդակով է պայքարում Վոմայի դեմ։ Ռազմահայրենասիրական հայկական կազմակերպությանը ահաբեկչական խմբավորում, իսկ Վոմայի սաներին ահաբեկիչներ է անվանում Թուրքիայի խորհրդարանի ընդդիմադիր ազգայնական պատգամավորներից Մերալ Ակշեները։ Մեջլիսի իր վերջին ելույթում տիկին ամբողջ ատելությամբ Վոմային է անդրադառնում Իսրայելա-Պաղեստինյան պատերազմում Համասին դատապարտելուց այդ կազմակերպությունը ահաբեկչական անվանելուց հետո։ Համասի պես մի կազմակերպություն էլ Վոման է դառնալու, ասել է Ակշեներն ու պնդել, որ հայկական այդ կազմակերպությանն են աջակցում Թուրքիայի ողերիմ թշնամիներ Ասալան, քրդական բանվորական կուսակցությունը։ Նրանք, ովքեր նախկինում խուսափում էին խիզախ պայքարից, այժմ փնտրում են սպանության նենք մեթոդներ։ Մենք գիտենք, որ երկար տարիներ Հայաստանի կառավարությունը նյութական, տեխնիկական և կադրային աջակցություն է ցուցաբերել ահաբեկչական Քրդստանի աշխատավորական կուսակցությանը։ Հնարավոր է, որ Թուրքիերի ու Թուրքիայի հանդեպ թշնամանքի հիման վրա ստեղծված այս դաշինքը շարունակի գործել Վոմա կոչվող դաշինքի տեսքով։ Մեր ալակշեները գործընկերներին վստահեցրել է, թե Վոմայի օգնությամբ Հայաստանը պատրաստվում է պատերազմել Ադրբեջանի և Թուրքիայի դեմ։ Ասել է, թե թուրքերի դեմ ռազմական գործողություններին նախապատրաստվելու համար է Վոման ռազմական դասընթացներ անցկացնում տարբեր տարիքի հայերի, այդ թվում անչափահասների համար։
Այդ իսկ պատճառով անհրաժեշտ է ավելի վճռական ու կոշտ միջոցներ ձեռնարկել հայկական տարածքից ահաբեկիչների մուտքի սպառնալիքի դեմ։ Մենք նաև